Նախ շնորհակալություն լուսաբանման համար կամ մի շատ կարևոր կետ ես հնարավորինս կարճ կլինեմ։ Կետ համար 1. Չեն լինում ժողովրդավար երկրներ, որոնցում 50-ից ավել քաղբանտարկյալներ են լինում։ Ընդ որում այս թիվը մինչև ընտրարշավի մեկնարկներ։ Տիկին Ուրսուլա ֆոն դեր Լայնը հանդիպում էր այսօր ու գովաբանում էր մի իրակարծիքով ժողովրդավարություն, որտեղ մինչև ընտրարշավը կար 50-ից ավել քաղբանտարկյալ։ Սա առաջին։ Երկրորդ, Տիկին ֆոն դեր Լայնը այլ տարբերակ չունի, քան ընդունել, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ։ Այն պարզ պատճառով, որ Տիկին ֆոն դեր Լայնը ներկայացված է ԵԺԿ-ի կողմից, Եվրոպայի ժողովրդական կուսակցության կողմից։ Իսկ Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը ճանաչել է եւ ընդունել է բանաձև, որում հստակ ասվում է, որ Արմեն Աշոտյանը եւ մյուս քաղբանտարկյալները ունեն քաղբանտարկյալի կարգավիճակ եւ պիտի անհապաղ ազատ արձակվեն եւ պահպանվի իրենց արդարության իրավունքը։ Էնպես որ անկախ են երկերից, որ այսօր կերկվեն այս շենքում կամ որևէ այլ ասուլիսների ժամանակ, Եվրոպայի իշխող կուսակցություն ԵԺԿ-ն ընդունել եւ պաշտոնապես բանաձևով ճանաչել է, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ։ Իսկ ամենաաբսուրդը կայանում է նրանում, որ Փաշինյանը ու իր ԿՊ-ն հիմա ամեն ինչ անում են ստով ղրթով, որ դառնան ԵԺԿ-ի անդամ։ Այսինքն Փաշինյանը հիմա անում է ամեն ինչ, որպեսզի դառնա մի կառույցի անդամ, որը ընդունում է, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ։ Այն ինչ արվում է Հայաստանի հանդեպ որևէ առնչություն չունի ժողովրդավարության հետ, որևէ առնչություն չունի մարդու իրավունքների հետ եւ բացառապես ծառայում է աշխարհաքաղաքական Հայաստանի շահերի հետ կապ չունեցող շահերի սպասարկմանը։ Ահա այն է, թե ինչ է անում Փաշինյանը Հայաստանի հետ։ Հայաստանը դարձնում է աշխարհաքաղաքական խաղերի, բախումների թատերաբեմ արենա։ Սա որևէ լավ արդյունքի բերել չի կարող եւ աշխարհում չկա մի երկիր, պատմության մեջ չի եղել մի երկիր, որը որոշի իրեն, իր տարածքը, իր շահերը դարձնել աշխարհաքաղաքական բախումների, աշխարհաքաղաքական շահերի բախման կիզակետ ու դրանից շահած լինի։ Օրինակները շատ են։ Ֆոն դեր Լայնը ասել է, որ եկել է այստեղ ասելու, որ հույսը դնեն իրենց վրա։ Ձեզ ինչ մեսիջ է սա եւ ինչ հետևանքներ կողմը։ Այս մեսիջը շատ անգամներ է տրվել այս ժամանակահատվածի ընթացքում, բայց ամենացայտունը այս տարվա հունվար-փետրվար ամիսներին տրվեց, երբ ԵՄ-ն պաշտոնապես Փաշինյանին ասեց. «Արա ինչ ուզում ես, մենք դրա համար քեզ նույնիսկ փող կտանք»։ Խոսքը գնում է այսպես կոչված արտաքին ներազդեցության եւ այլնի հետ կապված։ Դրա հաջորդ արարը մենք տեսնում ենք հիմա իմ շուտով նախկին աշխատավայր ազգային ժողովում, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մի շոշափելի հատվածի ուղղակի զրկում են ընտրության իրավունքից։ Ուղղակի զրկում են Հայաստանի Հանրապետության ապագան որոշելու իրավունքից։ Առանց որևէ հիմք։ Եվրոպական տարբեր կառույցներում պարոն Մամիկյանյան, դուք բարձրաձայնել եք քաղբանտարկյալների խնդիրը, հարցը, ինչ ակնկալիքներ ունեք եւ ձեր կարծիքով Եվրոպական հանձնաժողովի նախագահը չգիտի Հայաստանում արդարադատության ոլորտում ինչեր է կատարում, տեղյակ է ձեր կարծիքով։ Ես ձեզ երաշխավորում եմ, որ թե Տիկին ֆոն դեր Լայնը, թե եվրոպական այլ պաշտոնյաներ, Հայաստանի հարցով զեկուցողներ, բոլորը շատ լավ գիտեն Հայաստանում ինչա տեղ ունենում։ Ա, որովհետև իրենք աչքեր ունեն եւ կարդալ գիտեն, Բ, որովհետև ես եւ իմ գործընկերները դրա մասին իրենց գրավոր, բանավոր, ելույթներով, բոլոր հնարավոր եւ անհնար միջոցներով տեղեկացրել ենք։ Այնպես որ չիմանալու մասին խոսք գնալ անգամ չի կարող։ Այստեղ խնդիրը այլ է։ Իրենք փորձում են դրա մասին չխոսել, բայց եթե մենք տեսնենք այն դինամիկան, որը կա, միջազգային կառույցների We Democracy-ից սկսած մինչև Amnesty International, Economist ցանկացած ԵԽ-ի վերջին ձևակերպումը, ԵԱԿ-ի նախնական զեկույցը արդեն այն մասշտաբների է Հայաստանում իրավախախտումները, խայտառակությունը, մարդու իրավունքների ոտնահարումը հասել, որ իրենք չեն կարողանում որևէ կերպ չանդրադառնան ու ինչ որ տեղի են ունենում իրադարձություններ, որոնք մեկնաբանվում են որպես մարդու իրավունքների խախտում, չարաշահվում է մինչ դատական կալանքը որպես պատժի միջոց։ Այսպիսի ձևակերպումներ են ընտրում։ Ինչի համար եմ ես ամենը բացատրում, որովհետև նույնիսկ եվրոպական կառույցները այլևս չեն կարողանում կոծկեն Փաշինյանի հանցագործությունները։ Հարցին թե ինչ ակնկալիքներ ունեմ,
Գիտեք, չեմ ուզում ասել, որ որևէ ակնկալիք չունեմ, որովհետև այլապես կասեք, ինչի համար եք այդ ամենը անում։ Բայց հասկանում եք, իմ ընկերներին, իմ պայքարի ընկերներին, Աշոտյան Արմենից, մինչև Սրբազաններ, Կարապետյան, Սամվել, բոլորին, ովքեր վարչականից մինչև կալանավորում, Ղազինյան Դավիթը, բոլորը, անուններ չթվարկեմ, որ հանկարծ որևէ մեկին չնշելու խնդիր չլինի։ Մենք ինչ արդարացում ինքներս մեր մեջ պիտի ունենանք, որ ամեն ինչ հնարավոր է մեր պայքարի ընկերների, մեր հայրենակիցների համար չանենք, անկախ նրանից արձագանք կլինի, չի լինի, ինչ ակնկալիք ես այս կամ այն կառույցից կամ մենք այս կամ այն կառույցից կամ անհատից ունենք կամ չունենք, մենք պարտավոր ենք ամբողջ գործիքակազմը օգտագործել, որպեսզի ստիպենք մարդկանց, ստիպենք աշխարհին, ստիպենք Եվրոպային խոսել Հայաստանում մարդու իրավունքների խախտումների մասին։ Ալեքսանդրյան այսօր Արմեն Աշոտյանի կալանքի երկարացման հարցն է քննարկվելու, երբ ամսով նախագահական մարմինը միջնորդել է երկարաձգել կալանքը, ինչ սպասելիքներ ունեք դատարանից եւ եթե երկարաձգվի արդյոք ազատություն այս կոչելու բանկարություններով ակցիաները կշարունակվեն։ Ես այո, այսօր 6:30 Արմեն Աշոտյանի կալանքի դատի որոշումն է։ Ակնկալիքներ թե Արմենի դատական գործով թե մեր մյուս պայքարի ընկերների պարագայում ես եկեք չբարձրաձայնեմ, բայց այն մարդիկ, ովքեր հիմա անազատության մեջ են, Արմենից մինչև Անդրանիկա Թևանյան կարևոր չի։ Իրենք բոլորը պայքարին դրել են ամենաթանկը՝ ազատությունը, իրենց ազատությունը։ Ամեն օր անազատության մեջ գտնվելով իրենք պայքարում են նրա համար, որ մենք դեռ Հայաստանում իրավունք ունենք ոստիկանական մի քանի շերտ պատնեշներով կառավարությունից հեռացված բարձրաձայնել Հայաստանում անարդարությունները։ Եթե իրենք ամեն օր անազատության մեջ պայքարում են, մենք պարտավոր ենք ազատության մեջ գտնվելով մեր բաժին պայքարը վարենք։ Ինձ թվում է միասնաբար, ընդ որում այստեղ որևէ քաղաքական տրամաբանություն չկա, այստեղ մի քանի քաղաքական ուժերի ներկայացուցիչներ են, չկա եւ քաղաքացիական հասարակության շնորհակալություն մենու ներկայացուցիչներ, քաղաքաբանտարկյալները իմ ու ձեր չեն լինում։ Քաղաքաբանտարկյալների իրավունքների համար մենք պիտի պայքարենք բոլորս, անկախ նրանից թե այստեղ պատկերված անձինք ազատության մեջ իրար հետ ինչ քաղաքական հակասություններ են ունեցել, իրենցից յուրաքանչյուրի ազատության համար այստեղ հավաքված բոլորը ու հազարավոր այլ քաղաքացիներ պայքարելու են բոլոր օրենքով չարգելված միջոցներով։ Ից հետո պարոն Մամիջանյան, ֆոն դեր Լայենի այցը Հայաստան, ինչ նպատակ։ Ես ավելի շատ կարևորություն կտայի մինչև ընտրությունները, տիկին ֆոն դեր Լայենի եւ եվրոպական ժողովրդական համայնքի այդ քարոզ արշավի մաս կազմող միջոցառմանը, որի վերաբերյալ թե հանրապետական եւ թե մի շարք այլ կուսակցություններ ակցիաներ էին իրականացրել, սա ընդամենը մենք սենց ձևակերպեմ, Փաշինյանին ասում են հետևյալը, մենք գիտենք, որ դու քո երկրում թույլ ես, մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության ամեն երրորդ քաղաքացին ոչ թե դեմ է քեզ, այլ համարում է քեզ դավաճան, բայց մի անհանգստացի, մենք քո համար ինչ կարող ենք կանենք, դե ինչ կարողանում են անում են, էլի։ Պարոն Մամիջանյան, հուլիսի 4-ի Սահմանադրական դատարանը վճռային քննելու ընտրությունների արդյունքների վիճակման մասին։ Տիկին ֆոն դեր Լայենի այցը, որ կարճ ժամանակ անց արդեն երկրորդն էր, կապում եք այդ վճռի տեսակի որակի հետ։ Դե ես ունեմ իհարկե գայթակղություն ասելու, որ այս այցի տրամաբանություններ հանկարծ չշշկրվեք, ով էր տենց ասեմ, Միրզոյան Արարատը, վայ մամա ջան, Միրզոյան Արարատ եմ սիտում, ոչ, բայց այնուամենայնիվ իհարկե դեռևս Սահմանադրական դատարանի չկայացած որոշման պարագայում գալ ու գովերքել ընտրություններ, որոնց պարագայում ուղղակի մեկ որոշմամբ, մեկ քաղաքական ուժ արհեստական կերպով դուրս թողնվեց խորհրդարանից, չէ, ոչ մի բանի տեղ չդնելով օրենքի իմպերատիվ պահանջը նշանակել վերընտրություններ կամ այդ 3 կամ ամբողջ երկրում, ուղղակի որոշել, որ այս քաղաքական ուժը, խոսք գնում է Բարգավաճ Հայաստանի մասին, չպիտի հայտնվի խորհրդարանում ինչի համար, որ Փաշինյանը ունենա 3-5-րդ, դե էլ ինչ ժողովրդավարության մասին կարող է խոսքը գնալ։ Ես զարմանում եմ, որ նման բաներ ասող պաշտոնյաների քիթը այդ բաները ասելուց չի երկարում, որովհետև այդ բոյի սուտ ասելուն էլ ձև կա, էլի։ Նոր ընտրությունների մասով ինչ է պատմում, դրանք Ինչ որ տենց բան կա, չէ, եթե
մենք իրավական երկիր լինեինք, ես իրավունք չունեմ մեկնաբանել Սահմանադրական դատարանի որոշումը մինչև կայացնելը, դե եկեք ես լուրջ դեմքով ենթադրեմ, որ Տիկին Սեդա Սաֆարյանը ստոպ անպայման շեյր կանես հեսա քոեջում։ Տիկին Սեդա Սաֆարյանը լրիվ անկախ որոշում է կայացնելու։ Իրոք եկեք ես չվերացեմ բանի։